Մեր Տեր Հիսուս Քրիստոսի անունով ողջունում ենք յուրաքանչյուրիդ եւ Աստծո փառք ենք տալիս մի անգամ եւս այս պատեհության համար, որ ունենք իմի հավաքվելու Աստծո խոսքի ներքո եւ իրարու հետ այս միջոցառմամբ պաշտելու մեր Տիրոջ, մեր փառաբանությունը եւ մեր պաշտամունքը բարձրացնելու առ Աստված, նաեւ սովորելու իր խոսքից, նայելու իր պատվական խոսքին եւ այնտեղից ստանալու մեր հոգի սնունդը եւ մեր կյանքի ուղղությունը։ Ուստի հրավիրում եմ յուրաքանչյուրիդ առնել ձեր Աստվածաշնչները եւ ինձ հետ միասին բանալ Մատթեոս ավետարանի 15-րդ գլխին, որից պիտի կարդամ առաջին 9 համարները։ Մատթեոս ավետարան գլուխ 15 առաջին համարից սկսյալ։ Այսպես ենք կարդում Տիրոջ պատվական եւ սրբազան խոսքը։ Այն ժամանակ Երուսաղեմցի դպիրները եւ փարիսեցիները Հիսուսի մոտ եկան եւ ասեցին. Ինչու համար քո աշակերտները ծերերի ավանդությունը զանց են անում, որովհետեւ իրենց ձեռքերը չեն լվանում, երբ որ հաց են ուտում։ Նա էլ պատասխան տվավ եւ ասեց նրանց. ապա դուք ինչու եք Աստծո պատվիրանքը զանցանում ձեր ավանդության համար, որովհետեւ Աստված պատվիրեց եւ ասեց. պատվիր քո հորը եւ մորը, եւ իր հորը կամ մորը բամբասողը մահով մեռնի, բայց դուք ասում եք, թե ով որ հորը կամ մորը ասե պատարագ է, այն որ ինձանից պիտի շահվեիր, նա թող չպատվե իր հորը եւ մորը, եւ ձեր ավանդության համար Աստծո պատվերը խափանել եք։ Կեղծավորներ, լավ մարգարեացավ ձեր մասին Եսայան ասելով. այս ժողովուրդը իր բերանովն է մոտենում ինձ եւ շրթունքներովն է պատվում, բայց իրենց սիրտը ինձանից հեռացած ջոկված է։ Զուր տեղն են պաշտում ինձ, վարդապետություններ սովորեցնելով, որ մարդկանց պատվերներն են։ Աղոթենք։ Մեր երկնավոր Հայրը, մեր Աստվածը, մեր Արարիչը, մեզ կյանք տվողը, թե ֆիզիկապես, եւ թե նամանավանդ ով Հայր, հավիտենական կյանք, հոգևոր կյանք պարգևողը, քո Սուրբ Հոգվույթ միջոցով եւ քո որդվույթ մեջ նրա արժանիքով, հիմա մենք հոգևոր կյանք ստացած, կանգնում ենք քո առաջիդ, որպես քո որդիկդ, քեզ փառաբանելու, քեզ պաշտելու, մեր պաշտամունքը եւ գովաբանությունը բարձրացնելու առ Աստված, երրակ ու մի էությանդ, Հայր, Որդի եւ Սուրբ Հոգի, երեք անձ ու մեկ էություն, մեկ Աստվածություն, փառք, պատիվ, զորություն, բոլոր գերազանցությունն ու գովությունը միմիայն քեզ է վայել, հիմա եւ հավիտյանս հավիտենից, ով մեր գերիշխան Սուրբ, ամենակալ զորած Տեր Աստված։ Խնդրում ենք ով Հայր, որ այս խոսքդ Սուրբ Հոգվույթ միջոցով հեղինակված եւ ով Տեր, Սուրբ Հոգվույթ միջոցով պահպանված, քո որդի Տեր Հիսուս Քրիստոսի միջոցով եղած ավետիսը մինչև մեզ հասցրած, խնդրում ենք ով Հայր, որ Սուրբ Հոգիով դարձյալ տալ լուսավորես մեր մտքերին եւ արգասավոր դարձնես մեր կյանքերի եւ մեր առօրյայի մեջ։ Օրհնիր խոսքդ, օրհնիր յուրաքանչյուրս, մինչ կանգնել ենք քո առաջիդ, լսելու քո ձայնդ, խոսիր մեզ, որովհետեւ ահա մենք որպես քո որդիկդ, քո ծառաներդ ու ստրուկներդ մտիկ ենք տալիս քո բերանին։ Օրհնյալ լինես հիմա եւ հավիտյան, մեր Տեր Հիսուս Քրիստոսի անունով եմ աղաչում, ամեն։ Սիրելիներ, հենված բնական համարներին, որ քիչ առաջ կարդացի, այսօր նպատակս է խոսել կեղծավորության եւ կեղծավորների մասին։ Ու Աստվածաշնչի այս բաժնի համար առ համար մեկնաբանությամբ մեր ուշադրությունը կենտրոնացնել թե Աստվածաշունչը կեղծավորության եւ կեղծավորների մասին ինչ է սովորեցնում։ Այս անելու համար այսօրվա կարդացված բնական համարները կամ այդ հատվածը 3 մասերի պիտի բաժանենք եւ յուրաքանչյուր մի բաժնում այդ բաժնում մի գլխավոր հարցում ներկայացնելով եւ այդ հարցմանը պատասխանելով այս նյութը պիտի քննարկենք։ Առաջին բաժինը այս գլխի առաջին 2 համարներում է ու այդ բաժնի գլխավոր հարցումը այս է թե
ովքեր են կեղծավորները։ Իսկ երկրորդ բաժինը գտնվում է 3-րդ համարից մինչև 6-րդ համարը։ Եվ այդ բաժնի գլխավոր հարցումը այս է, թե կեղծավորներին ինչպես պիտի ճանաչենք։ Իսկ 3-րդ բաժինը գտնվում է 7-ից 9 համարներում, եւ այդ բաժնի գլխավոր հարցումը այս է, թե Աստված ինչպես է վարվում կեղծավորների եւ կեղծավորության հետ։ Ուրեմն սկսելով առաջին համարից նախ հարց տանք եւ պատասխանենք, թե ովքեր են կեղծավորները։ Նայեցեք առաջին համարից կարդացինք եւ այս ենք կարդում. Այն ժամանակ Երուսաղեմցի դպիրները եւ փարիսեցիները Հիսուսի մոտ եկան եւ ասեցին. Ինչու համար քո աշակերտները ծերերի ավանդությունը զանց են անում, որովհետև իրենց ձեռները չեն լվանում, երբ որ հաց են ուտում։ Այն ժամանակ բառերը մեզ ցույց են տալիս այն ժամանակահատվածը, երբ Տեր Հիսուս տակավին Հրեաստանի հյուսիսային մասում գտնվող Գալիլեայի շրջանի մեջ էր, եւ տակավին Երուսաղեմ չէր իջել։ Իսկ կարդում ենք, թե Երուսաղեմցի դպիրներից եւ փարիսեցիներից մի պատվիրակություն, մի խումբ եւ մի հատուկ առաքելությամբ այս մարդիկը մինչև հյուսիսային մասը, մինչև Գալիլեա էին ճամփորդել եւ եկել էին Հիսուսի մոտ։ Երուսաղեմը հրեական, ավանդական եւ կրոնական կենտրոնն էր։ Ու բոլոր կրոնական մեծամեծները, բարձրաստիճան պաշտոնյաները, կրոնագիտական ուսյալները Երուսաղեմում էին բնակվում, տաճարի մոտ։ Այս մարդիկը հասարակ անհատներ չէին։ Երբ կարդում ենք, թե նրանք Երուսաղեմցի դպիրներ ու փարիսեցիներ էին, սա նշանակում է, թե նրանք իրենց օրվում բարձրաստիճան կրոնագետներ էին, ուսյալ օրինագետներ էին եւ ավանդապաշտ պաշտոնյաներ էին։ Սրանք չէին եկել Հիսուսից մի բան սովորելու համար։ Ոչ էլ եկել էին տեսնելու, թե ով է այս Հիսուսը։ Նրանք Հիսուսին լավ էին ճանաչում։ Նրանք Հիսուսի եւ նրա աշակերտների մասին մանրամասն տեղեկություններ ունեին։ Թեպետ նրանք Հիսուսից եւ աշակերտներից բավականաչափ հեռու տեղում էին բնակվում, բայց նրանց ամենօրյա հաց ուտելու աշակերտների լվացմունքի արարողություններից կամ դրանց զանցառությունից անգամ տեղյակ էին։ Մի խոսքով, սրանք օրինապաշտության գաղտնի ոստիկանների նման Հիսուսին ամբաստանելու եւ նրան ու նրա աշակերտներին օրինախախտությամբ մեղադրելու համար էին նրա մոտ եկել։ Ինչու՞։ Որովհետև նրանց կրոնը դիտավորյալ պես արտաքին եւ կեղևային կրոն էր։ Որովհետև մեղավոր եւ անվերածին մարդկանց համար միայն այդպիսի արարքներ անելն է հնարավոր ու այդպիսի արտաքին արարողություններն է կարելի։ Միմիայն կարելի է ժողովրդին այդպիսի արտաքին արարողություններ պարտադրել եւ նրանց խախտումները տուգանել։ Այսպիսի կրոնավորների կրոնը ծիսակատարության եւ ավանդապաշտության կրոն էր, որին ամենակարասիրտ անհավատն էլ կարող էր հետևել։ Ամենաանհավատ մարդը այդ ծիսակատարությունները կարող էր անել։ Այդ կրոնը մեղքին եւ մեղավորին չի բացահայտում, մեղավորին ապաշխարության չի առաջնորդում, մեղքից եւ հանցանքից մաքրվելու եւ սրբվելու չի տանում, այլ դա միայն իրեն հետևողին արտակնապես ուղարար է ձևացնում, ոչ թե նրան իրապես ուղարար դարձնում։ Բայց երբ Հիսուս իր լեռան վրայի քարոզում ասեց. «Երանի նրանց, ովքեր սոված ու ծարավ են ուղարարության համար,
Այս դպիրներն ու փարիսեցիները եւ նաեւ այն կրոնական առաջնորդները զգացին եւ հասկացան թե իրենց հետապնդած ուղարարությունը եւ Հիսուսի ուսուցանած ուղարարությունը իրարու հետ խստիվ հակառակ են, որով նրանցը հիմնված էր կեղևային, արտաքին, ծիսական արարքների վրա, իսկ Հիսուսի ուսուցանած ուղարարությունը հիմնված էր մարդու հոգու մեջ, Աստծո կատարած հրաշալի վերստին ծննդյան արարքի վրա։ Եվ այս սուր տարբերությունն էր, որը վերջնականապես Հիսուսին մինչև նրա խաչելությանը հասցրեց։ Ուրեմն այս Երուսաղեմցի բարձրաստիճան ծիսամոլ եւ ավանդապաշտ դպիրներն ու փարիսեցիները Հիսուսին հարց են ուղղում եւ ասում են. Ինչու համար քո աշակերտները ծերերի ավանդությունը զանց են անում, որովհետեւ իրենց ծերները չեն լվանում, երբ որ հաց են ուտում։ Նայեցեք, նրանք չեն ճանանում Հիսուսի աշակերտների ավանդություն զանցառությունը ծածկել, այլ ընդհակառակը ուղղակի եւ անմիջապես իրենց մատը դնում են նրանց կատարած այս յուրահատուկ զանցառության վրա։ Բայց միթե որքան կարևոր էր 12 մարդկանց ձեռքեր լվալու հարցը, որ այս բարձրաստիճան պաշտոնյաները այդ երկար ճամփորդությունը հանձն էին առել, որ կան եւ նրանց պարտադրեն, որ նրանք հաց ուտելուց առաջ իրենց ձեռները լվային ու հետո ուտեին։ Բայց այս ձեռքեր լվալու հարցը առողջապահական եւ մաքրագործության բնույթ ունեցող մի խնդիր չէր։ Նրանք մտահոգ չէին, որ աշակերտները կեղտոտ ձեռքերով հաց ուտեին, միգուցե պիտի հիվանդանային։ Ոչ երբեք։ Այս ձեռներ լվալու հարցը կրոնածիսական եւ օրինավանդության խնդիր էր։ Աստվածաշնչի մեջ 5 կտակարանում միայն քահանաներն էին պատվիրված, որ տաճարում խորան մտնելուց առաջ նրանք իրենց ձեռներն ու ոտները որպես ծիսական արարողություն ջրով լվային։ Ելից 30-րդ գլխի մեջ 20 եւ 21-րդ համարներում Աստծո խոսքը ուղղակի այս պատվերն է տալիս եւ ասում է. ժողովքի խորան մտնելիս ջրով լվացվեն, այսինքն քահանաները, որպեսի չմեռնեն կամ սեղանին մոտենալիս, որ պաշտոն կատարեն եւ կրակով Յահվեին զոհ մատուցանեն։ Այս բոլոր արարքներից առաջ պետք էր ջրով լվացվեին։ Այսպես իրենց ձեռքերն ու ոտները լվան, որ չմեռնեն, եւ սա իրենց համար, ոչ թե ժողովրդի համար, իրենց համար հավիտենական կանոն լինի։ Բացի այս համարով քահանաներին իրենց ծիսական լվացմունքին պարտադրելը, Աստվածաշնչում պարզ ժողովրդի համար ուրիշ ոչ մի այսպիսի կանոն գոյություն չունի։ Աստված երբեք չէր պատվիրել 5 տակարանում, որ հրեաները ուտելուց առաջ կամ նույնիսկ ժողովարան գնալուց առաջ լվացմունքի ծիսակատարության մասնակցեին։ Բայց դարերի ընթացքում հրեա օրենքի վարդապետները, տարբեր ուսուցիչները, փարիսեցիներն ու դպիրները Աստծո տված օրենքի վրա իրենց մարդկային մեկնաբանություններն էին ավելացրել եւ ժողովրդին ու հանրության այդ ավելացրած մեկնաբանությունները որպես օրենք եւ ավանդություն էին պարտադրում եւ պահանջում էին, որ ժողովուրդը իրենց այդ մեկնաբանություններին եւ ավելացրած ծիսակատարության ավանդությունները Աստծո օրենքի հավասարությամբ հարգեն եւ որպես ավանդ
Աստծո օրենքին հավասար դրանց հնազանդեն։ Ինչպես կարդում ենք, այս ձեռքեր լվալու հարցը ծերերի ավանդություն էր, իրենք են ասում դա։ Ծերեր նշանակում է ծերակուտական, այսինքն ժողովրդի կրոնական առաջնորդներ, պաշտոնական ներկայացուցիչներ։ Իսկ ավանդություն նշանակում է մի ուսուցմունք, մի սովորություն, մի հասկացողություն կամ մի վարժողություն, որը բերանից բերան, մի սերունդից հաջորդ սերնդին է փոխանցվում եւ հաջորդող սերունդը անում է, վարվում է, հնազանդվում է իր նախնիկներից փոխանցված ուսուցման, սովորության, վարժողության համեմատ։ Հրեաներն էլ Մովսեսի օրերից Աստծուց ստացած տասնաբանյայի վրա իրենց մարդկային մեկնաբանությունները ավելացնելով դրանց որպես թե Աստծո օրենք մեկ սերնդից մյուս սերնդին էին ավանդել եւ դրանց փոխանցել էին այնպես որ մինչեւ որ հասել Հիսուսի օրերում այն մարդկային մեկնաբանությունները եւ ավանդույթները Աստծո խոսքի եւ Աստծո պատվերների հավասար հեղինակություն էին վայելում։ Այս ավանդությունները իրենց մեջ 600-ից ավելի մանր մունր արարողություններ, ծիսակատարական արարքներ, կերակուրների, հագուստեղենների, գործերի, անելիքների եւ չանելիքների ավանդույթներ եւ պահանջքներ էին։ Եվ դրանց շարքին հաց ուտելուց առաջ պարտադիր էր, որ ամեն հրյա հատուկ արարողական ծիսակատարությամբ ջրով իր ոտներն ու ձեռները լվար։ Ապա թե ոչ, նա իրավունք չուներ անլվա հաց ուտել, եւ եթե այդպես աներ, նա իրենց ավանդույթն էր զանց առնում։ Զանց բառը ինչպես նաև հանցանք բառը հիմնված է անցնել բառի կամ բայի վրա։ Զանց կամ հանցանք նշանակում է գծված մի գծից անցնել, դրված սահմանից անց կենալ, հաստատած օրինագիծը անարգել եւ դրան չեղյալ համարել։ Դրա համար է որ երբ Աստծո դրած օրենքն ենք անցնում ու անում ենք այնինչ որ Աստված այդ սահմանել է մեզ չանել, իսկ մենք անցնում ենք Աստծո դրած օրենքը, դա խախտում է Աստծո կանոնը, Աստծո օրենքը, Աստծո խոսքը։ Հետևաբար, այդպիսի մի խախտում, որ անցնում է Աստծո օրենքը, դա հանցանք կամ մեղք զանցառություն է համարվում մեզ։ Իսկ այս պարագայում ոչ Հիսուսը, ոչ էլ աշակերտները Աստծո դրած որևէ այդպիսի օրինագիծ էին խախտել։ Նրանք երբեք Աստծո սահմանածը չէին զանց առել, այլ պարզապես մարդկային դրած ծիսակատարության օրինագիծն էին զանց առել։ Հրյա ավանդապաշտները մյուս կողմից պարտադրում էին, որ մարդիկ հատուկ ձևով լվային իրենց ձեռքերը։ Իրենց տան դռների առաջին լվացմունքի կարասներ ունենային, ինչպես կարդում ենք Կանայի հարսանիքի պարագայում։ Եվ ամեն մի ներս մտնողին առաջ ծիսական լվացմունքի ենթարկեին եւ հետո նրանց իրենց տան մեջ ընդունեին։ Նրանք նույնիսկ պարտադրում էին, թե ջուրը ինչպես պետք է ուղիղ կերպով ձեռների վրա վազեցնեին, որ ուղղությամբ ջուրը պիտի թափվեր, ինչպես նախ մեկ ձեռքով մյուսը, ապա մյուս ձեռքով մյուսին պետք է շփվեր, եւ ապա ինչպես այն լվացված ձեռքերը վեր պիտի բռնեին, որ հոսած ջուրը ձեռքերից քամվեր եւ ձեռքերը չորանար։ Այս օրերիս իսլամները նույն բանն են անում, երբ որ նրանք պատրաստվում են կանգնել իրենց աղոթքին։
Նրանք այս բոլորը որպես Աստծո օրենք էին համարում եւ Աստծո տված օրենքի հավասարությամբ այս ծերերի ավանդույթներին հնազանդում էին եւ ոչ թե միայն հնազանդում էին, այլ նաեւ պարտադրում էին։ Պատմության ընթացքին մարդաշեն կրոնները իրենց մարդկային սովորություններին, ծեսերին, ավանդական արարողություններին խիստ մեծ արժեք եւ արժանավորություն են տալիս։ Նաեւ նրանք Աստծո խոսքի հավասարությամբ նրանց հեղինակություն են տալիս։ Օրինակի համար, մինչև օրս ամփոխային եկեղեցիներ, ինչպես օրինակի համար կաթողիկե եկեղեցին կամ առաքելական հարանվանությունը, Սուրբ գրքին եւ դրա կողքին եկեղեցական հայրերից փոխանցված ավանդություններին համահավասար հեղինակությամբ են վարվում եւ այդպես էլ ուսուցանում են։ Մինչ դրա հակառակ ի սկզբանե վերակազմ կամ բարեկարգյալ ուղիղ եւ աստվածաշնչային վարդապետությունը լրիվ մերժում է որևէ ավանդության, որևէ հնուց փոխանցված սովորության եւ որևէ ուրիշ ինչ բանի Սուրբ գրքին հավասար հեղինակություն տալը։ Այդ հիման վրա է, որ վերակազմ աստվածաբանության հիմնական վարդապետություններից մեկն է 5 միայնները, the 5 solas, ու դրանց առաջինը միայն Սուրբ Գիրք անվանված վարդապետությունն է։ Միայն Սուրբ Գիրք կամ sola scriptura ասելով, մենք որպես վերակազմ կամ բարեկարգյալ հավատացյալներ ավանդությունները չենք մերժում ու չենք ասում, թե ավանդությունները վատ բաներ են, ոչ, երբեք։ Մենք ընդունում ենք, որ բազմաթիվ եկեղեցական եւ հոգեվոր ավանդություններ ու եկեղեցու հայրերի թողած սովորություններ եւ նրանցից մեզ փոխանցված եւ մեր ժառանգած վարժողություններ եւ արարքներ կան, որոնք լավ բաներ են, օգտակար են, բայց դրանք երբևիցե Աստվածաշնչի հավասար նույն հեղինակությունը չունեն։ Եվ դրանք Աստծո խոսքի պես մարդուս խղճին որևէ կերպով չեն կարող որևէ մի բան պարտադրել։ Միայն Սուրբ Գիրքն է, որ կարող է ու եզակի հեղինակությունը ունի մարդուս խղճին իր ուսուցմունքը պարտադրել ու դրան կամ խղճին այն ուսուցմունքով կապել, որպեսզի մարդուս խիղճը միայն Աստծո խոսքին հնազանդի ու միայն Աստծո խոսքի հեղինակության ենթարկվի եւ միայն Աստծո խոսքին հաշվետու գտնվելով միայն Աստծո խոսքով ճշմարտությունը ճանաչի եւ վերստին ծննդյան հասնի։ Ավանդությունների կատարելը կամ չկատարելը մարդուս համար մեղք կամ հանցանք չի կարող սեպվել, որովհետև ավանդությունները Աստծո կարգած օրենքները չեն, այլ դրանք մարդկանց կարգած մեկնաբանությունն ու սովորություններն են։ Իսկ այս մարդիկը, այսինքն այն Երուսաղեմցի փարիսեցիներն ու դպիրները, մտադրված էին Հիսուսին եւ նրա աշակերտներին որպես օրինախախտ եւ հանցագործ հայտարարել ու այդ նպատակով էլ նրանց իրենց ծերակուտականի ուսուցանած ավանդությունը խախտելու հանցանքով էին մեղադրում եւ նրանց որպես օրինազանց եւ զանց անող էին անպաստանում։ Այս մարդիկը իրականության մեջ կեղծավորներ էին։ Ու նրանց հոգևորականությունը կեղծ եւ կեղևային հոգևորականություն էր։ Նայեցեք, կեղծ նշանակում է ոչ իրական, այսինքն այնինչ, որ դրսից մի բան է երևում, իսկ իրականության մեջ ներսից լրիվ հակառակ բնույթ ունի։ Անգլերեն լեզվով կեղծավոր բառը hypocrite է թարգմանվում։
Hypocrite բառը լատին իր արմատով նշանակում է դերասան, եւ պատճառը, որ հունարենով կեղծավոր բառը hypocritus է թարգմանվել, այն է, որ հին թատերգությունների դերասանները տարբեր դերեր խաղալու համար տարբեր դիմակներ էին հագնում։ Օրինակի համար, մի տխուր դեր խաղացող դերասանը իր երեսը լացակումած եւ վշտացած դիմակով էր ծածկում, եւ մի քանի րոպեներ հետո այդ նույն մարդը, երբ որ մի ուրախ դեր պիտի կատարեր, իր տխուր երևացող դիմակը հանում էր եւ մի ժպտերես դիմակ էր հագնում եւ այն ուրախացնող դերն էր կատարում։ Բայց իրականության մեջ այդ դիմակ հագնող դերասանը կամ հիպոկրիտոսը ոչ ուրախ էր, ոչ էլ տխուր, այլ պարզապես նա դիմակների գործածությամբ այն դիմակների տակ ծպտված միայն մի արտաքին երևույթ էր ցուցադրում, դեր էր խաղում։ Ուստի հունարեն եւ լատին արմատներ ունեցող լեզուներ նմանապես այս նույն հիպոկրիտոս բառը կեղծավոր մարդու համար են գործածում, այդ պատճառով էլ անգլերեն լեզվով կեղծավորին hypocrite են կոչում։ Ուստի կեղծավորություն նշանակում է արտակնապես ցուցադրել մի երևույթ, որի ներքին ճշմարիտ վիճակը ցուցադրվածից հեռու եւ դրան հակառակ է։ Կեղծն ու կեղծավորը դրսից խոսքերով եւ հանրային արարքներով շատ ուղիղ է հնչում, իրական է երևում եւ առաջին հայացքից եւ նախնական տպավորությամբ դա շատ լավ ու մատչելի է տեսնվում, բայց դրա լավությունը, դրա մատչելությունը միմիայն կեղևային եւ արտաքին է եւ հետեւաբար դա լիովին կեղծ է, որովհետեւ բնությամբ եւ ներքնապես դա այն չի, ինչ որ արտաքնապես է ցուցադրվում։ Ուստի կեղծավորությունը խաբեություն, խաբկանք եւ ստախոսություն է։ Մատթեոս 23:27-ի մեջ Տեր Հիսուս կեղծավոր փարիսեցիներին վայ կարդալով, այսինքն նրանց վրա եկող դատաստանի արհավիրքը բացահայտելով, նրանց դրսից սպիտակ խճով ծեփված գերեզմանների նմանեցրեց, ովքեր դրսից շատ սպիտակ եւ մաքուր են երևում, բայց ներսից ապականված ոսկորներով ու զզվելի կարշահոտությամբ լեցուն են։ Հետաքրքրական է անդրադառնալ, որ ընդհանրապես խաբեբա մարդիկ արժեքավոր բանն են կեղծում։ Նրանք անարժեք բաները կեղծելու հարկավորություն չունեն, որովհետև ոչ ոք անարժեք բանով հետաքրքրված չի, անարժեք բանը որևէ մեկին պետք չի, ու ոչ մեկը օգտակար չի գտնում անարժեք բան ունենալով։ Դրա համար էլ իսկական ադամանդի, իսկական ոսկու, ճշմարիտ արծաթի կողքին կա նաև կեղծ ադամանդը, կեղծ ոսկին, կեղծ արծաթը, կեղծ դրամը, կեղծ փասպորտը, անցագիրը եւ այլն։ Ցավոք սրտի, հավատացյալների նկատմամբ էլ պարագան նույնն է։ Ինչու՞։ Որովհետև իրական հավատացյալները, ճշմարտապես Հիսուսով փրկյալները, մարդկության մեջ Աստծո օրհնություններն են։ Հիսուսով փրկված իսկական հավատացյալները աշխարհի բոլոր մարդկության համար խիստ արժեքավոր, անչափելի օրհնապեր եւ չափազանց օգտակար մարդիկ են։ Ուրիշներ անդրադառնան կամ ոչ, ընդունեն կամ ոչ, հավատան կամ ոչ, սա ուղիղ ճշմարտություն է։ Մատթեոս 5:13-ից 16-րդ համարներում Տեր Հիսուս իր աշակերտներին եւ նմանապես մեզ ու մեր նման բոլոր իրմով ճշմարտապես փրկյալներից այսպես ասեց. Դուք եք երկրի աղը, դուք եք աշխարհի լույսը,
Եվ նա բոլոր մեզ նման իրմով փրկյալներիս անապատի մեջ գտնվող սարի վրա քաղաքին նմանեցրեց, որը կորսվածներին ճանապարհ եւ մոլորածներին ուղղություն է ցույց տալիս։ Դարեր առաջ, երբ տակավին գոյություն չուներ, ոչ հիվանդանոց, ոչ դպրոց, ոչ որբանոց, ոչ համալսարան, ոչ էլ բարեգործական որևէ ընկերություն, դա իրական վերստին ծնված հավատացյալներն էին, ովքեր առաջին անգամ լինելով հիվանդանոցներ հիմնեցին հանրության համար, որբանոցներ բացին, դպրոցներ ու համալսարաններ հիմնադրեցին եւ իրենց բարեգործական եւ բույժ խնամարարության ծառայություններով մարդկության ընդհանուր բարեկեցության մեծ ու անհերքելի ծառայություններ մատուցրին։ Մինչև այս օրերս հիվանդանոցներից մեծ մասը կրոնական եւ հոգեվոր արմատներ ունեցող եւ զանազան սրբերի անուններով ճանաչված հիվանդանոցներ են Saint Luke, Saint Joseph, Saint Vincent եւ այլն։ Ու հենց այդ պատճառով է, որ իրական եւ խիստ արժեքավոր հավատացյալների կողքին ցավալիորեն կան նաև կեղծերն ու կեղծավորները, որոնք դրսից հավատացյալի են նմանվում, արտակնապես հավատացյալների պես են խոսում, հավատացյալների պես եկեղեցի են հաճախում, նրանց բառապաշարը սուրբգրային բառապաշար է, նրանց թևի տակին մեծ ու հաստափոր աստվածաշնչներ կան, եւ նույնիսկ նրանցից շատեր Աստծո խոսքին հմտացած լինելով իրենց խոսքերը աստվածաշնչային համարներով են համեմում, երբ հարցնես նրանցից ինչպես ես, շատ հավանաբար պիտի լսես փառք Տերոջ լավ եմ, երկար ու գեղեցիկ շարադրանքներով աղոթներ են կարողանում անել, եւ մինչեւ անգամ բեմերից քարոզներ եւ ճառեր էլ կարդում են, բայց այդ բոլորով հանդերձ այդ կեղծավորները իրական հավատացյալներ չեն, սրանք հավատացյալանմաններ են, կեղծ են, հիպոկրիտոսներ են, դերասաններ են, արտակնապես հավատացյալի դեր են խաղում, բայց ներքնապես անվերածին, անփրկյալ, խաբված ու խաբող, մեղավոր, անապաշխար, կեղծավոր մարդիկ են։ Նրանց անհատական կյանքը շատ տարբեր է նրանց հանրային կյանքից։ Գնացեք նրանց զավակներից եւ կողակիցներից հարցրեք։ Գնացեք նրանց գործատերերից եւ կամ նրանց համար աշխատող գործավորներից հարցրեք։ Գնացեք նրանց տանը առանձնության մեջ նրանց համակարգիչներն ու ձեռքի հեռաձայնները ստուգեցեք եւ կտեսնեք, որ այնինչ որ նրանք արտակնապես են ցուցադրում, նրանց ներքին ու իրական կյանքից, սրտից ու հոգեվիճակից շատ հեռու եւ դրան շատ հակառակ մի իրողություն է։ Սա բերում է մեզ նկատի առնել մեր երկրորդ բաժնում եղող հարցմանը, թե ինչպես ենք կարող կեղծավորներին ճանաչել։ Նայեցեք երրորդ համարից սկսյալ, կարդում ենք. նա էլ, այսինքն Հիսուսը, պատասխան տվավ եւ ասեց նրանց, այդ փարիսեցիներին եւ դպիրներին. ապա դուք ինչու եք Աստծո պատվիրանը զանց առնում ձեր ավանդության համար, որովհետև Աստված պատվիրեց եւ ասեց. պատվիր քո հորը եւ մորը, եւ իր հորը կամ մորը բամբասողը մահով մեռնի, բայց դուք ասում եք, թե ով որ հորը կամ մորը ասե պատարագ է այն ինչ որ ինձանից պիտի շահեիր, նա թող չպատվի իր հորը եւ մորը, եւ ձեր ավանդության համար Աստծո պատվիրանն եք խափանել։ Տերը այս կեղծ հոգևորականների անպաստանության հակադարձ անպաստանությամբ պատասխանելով ու Աստծո տված օրենքի նրանց զանցառումը բացատրեց։ Բայց Հիսուս այստեղ ինչի մասին է խոսում։ Այս համարի մեջ
Հայերենով պատարագ բառը եբրայեցերեն լեզվով կորբան բառն է, որից պարսկերենով կամ թրքերենով ստանում ենք ղորբան կամ ղորբանի բառը, որ նշանակում է զոհ, պատարագ կամ նվեր, ընծա։ Ելից 20:12-ի մեջ Աստված ուղղակի պատվիրանով, Տասնաբանյայի 5-րդ պատվիրանով պատվիրում է, որ իր ժողովուրդը եւ բոլոր մարդիկ իրենց հորն ու մորը պատվեն։ Սա Տասնաբանյայի 5-րդ պատվիրանն է։ Այս պատվիրանը բոլոր մարդկանց ուսերին աստվածային մի պարտադրություն է դնում, որ մարդիկ հրյաներ, ոչ հրյաներ, հեթանոսներ ու բոլոր մարդիկ իրենց ծնողներին պատվելու են, նրանց խնամելու են, նրանց հարգելու են եւ նամանավանդ, երբ նրանք ծերանան, ուժասպառ լինեն կամ եկամուտ չունենան, որպես նրանց հարգանք, պատիվ, զավակներ Աստծո օրենքը պահելու համար պարտադիր են նրանց բոլոր պիտույքները խնամեն։ Բայց հրյաները այս Աստծո հրամանի պարտադրանքի տակից խույս տալու համար իրենց օգտին, իրենց գրպանի օգտին մի ավանդություն էին մշակել։ Ըստ նրանց մարդաշեն ավանդության, եթե մի մարդ իր բոլոր դրամը կամ ստացվածքը որպես տաճարին պատարագ կամ կորբան, ղորբան, այսինքն որպես տաճարին նվիրատվություն հայտարարեր, այդ պարագային թեպետ նա պարտադիր չէր, որ միանգամից իր բոլոր դրամը տաներ դներ գանձանակը եւ կարող էր այդ դրամը պահել, թեպետ հայտարարում էր, որ սա տաճարի նվիրատվություն է, եւ նա կարող էր այլևս ինքը որպես անձնական դրամ չունեցողի պես ապրել եւ համարվել օրենքի աչքին։ Ուստի նա ըստ այս ավանդույթին իրավունք ուներ գնալ իր ծնողներին, ասել թե ինք հիմա անձնական դրամ չունի, բոլորը ղորբան է արել տաճարին եւ այսպիսով, որովհետև անձնական դրամ չունի, իր ծնողներին մի կոպեկ տալու պարտավորություն չունի։ Մինչ այդ, նա կարող էր իր անձնական պիտույքի համար, իր այդ ղորբան արած, նվեր հայտարարած բոլոր ունեցվածքը իր անձի համար ուզածի պես ծախսել, բայց ոչ ուրիշների համար։ Ուրեմն, մարդիկ այս օրենքից, այս ավանդությունից օգտվելով, իրենց բոլոր դրամը որպես տաճարի նվեր ու պատարագ էին գրանցում եւ հետո էլ իրենց պիտույքների համար իրենց ուզածի պես ծախսում էին, բայց երբ կարգը գալիս էր ծնողներին ծախսելու, նրանք միանգամից ասում էին, թե ես դրամ չունեմ եւ իմ ամեն ունեցածը հանուն Աստծուն, հանուն տաճարին ընծայել եմ վասն Աստծո տանը։ Ու չեմ կարող իմ ծնողներիս համար մի կոպեկ ծախսել։ Հիմա Տեր Հիսուս այս ավանդությունը մշակող կեղծավոր այս փարիսեցիներ եւ դպիրներին, այս օրինապաշտներին ասում է թե. ապա ինչպես է որ մարդկային ձեռք լվալու արարողություն չանելը ձեր աչքին որպես զանցառում կամ հանցանք է համարվում, բայց Աստծո բացահայտ օրենքից խույս տալը եւ դրան ձեր ավանդություններով զանցառնելը ընդունելի է գտնում։ Որ մեկն է ավելի հեղինակավոր, ձեր մարդկային ավանդույթը, թե ոչ Աստծո բացահայտ հրամանն ու պատվիրանը։ Ուստի հիմա ով է զանցառնողը, ով է իրական հանցանք ու մեղք գործողը, մենք, թե ոչ դուք։ Կեղծավորներին ճանաչելու առաջի բանալին այս է, որ նկատի առնելու ենք, թե կեղծավոր հավատացյալանմանները
Աստվածաբանական կենտրոնական վարդապետությունները աննկատ առնելով Աստծո խոսքի ուղղակի ուսուցմունքը մեկ կողմ դնելով դրանց անկարևոր սեպելով իրենց իբրև թե սրբության կյանքի շեշտը դնում ու հիմնում են անկարևոր մարդաշեն ավանդական երկրավոր բնույթ ունեցող ֆիզիկական արտաքին բաների վրա նրանք ուղիղ աստվածաբանական վարդապետություններին զանց անելով դրանց մասին ոչ սովորելով ու ոչ էլ դրանց ուսուցանելով միայն կենտրոնանում են օրինապաշտության վրա օրինակի համար այսպիսիների համար սրբության կյանք նշանակում է ոսկի մատանի չհագնել կիրակի օրը խանութ չգնալ գնում չանել Կիրակի օրը դրամ չծախսել կամ կանաց մազը երկար լինի նրանց հագուստի թևի երկայնքը մինչև արմուկը հասնի նրանց փեշերի երկարությունը ծնկից ներքև հասնի կամ եկեղեցու մեջ ոտքը ոտքի չդրվի կամ տան մեջ հեռատեսիլ չգործածվի ու սրանց նման մարդկային հարյուրավոր օրինապաշտական սովորություններ ու վարժողություններ եւ ուսուցմունքներ նայեցեք Ես չեմ ասում, որ սրանցից որոշ բաները վատ բաներ են, ոչ, սրանց շարքին լավ բաներ կան։ Սրանք լավ եւ ոմանց համար էլ պիտանի են։ Բայց սրանք Աստծո խոսք չեն։ Սրանք չեն մեր սրբության կյանքի ճերմաչափը։ Կարևոր չի դու քանի կիրակի դրամ չես ծախսել։ Կարևոր չի թե կիրակի օրը թաքսի նստել ես կամ չես նստել։ Կարևոր չի որ դու սինեմա գնում ես կամ չես գնում։ Կարևոր չի որ դու քո փեշը ծնգից վար է կամ ծնգից 2 ինչ վեր է։ Կարևոր չի քո մազդ ինչքան երկար է։ Սրանք չեն բնորոշում քո հավատքի կյանքը։ Սրանք մարդկային ավանդություններ են, սրանք սովորություններ են։ Մենք շատ սովորություններ ունենք մեր նույնիսկ եկեղեցական կյանքի մեջ օրինակի համար շատեր ժամը 11-ին են հավաքվում պաշտամունքի ոմանք հավաքվում են երեկոյան 5-ին 5:30-ին 3-ին 1-ին սա կարևոր չի կարևորագույնը չի սա չի բնորոշում մեր հոգևոր կյանքի ջերմությունը սրբության կյանքի հառաջ խաղացքը Սրանք ֆիզիկական անկարևոր բաներ են։ Երբևիցե հանցանք չի, որ եկեղեցու մեջ դու ոտքդ ոտքի դնես։ Թեպետ պատշաճ չի, հարգանոք չի, բայց հանցանք չի, մեղք չի։ Պատշաճությունը եւ մեղքը իրարուց տարբեր են։ Մեղքը այնինչ է, որ Աստծո բացահայտ խոսքին զանցառում է կամ նրան չի անում։ Իսկ անպատշաճությունը անարգության նշանաբան է։ Դա տարբեր է մեղքից։ Շատ բաներ կան, որ մեղք չեն, բայց անպատշաճ են, անօգուտ են կամ վնասակար եւ վտանգավոր կարող են լինել։ Դրանցից հեռու ենք մնում, ոչ թե որովհետեւ մեղք են, այլ որովհետեւ վտանգավոր են, վնասակար են, անպատշաճ են, անարգելի են։ Ուրեմն դրա տարբերությունը պետք է հասկանանք։ Եվ զանազանություն պիտի գործածենք։ Եվ այդպիսի բաները որպես Աստծո օրենք պետք չէ ընդունենք, ոչ էլ մեր խղճի վրա պարտադրենք։ Դրանք միայն պատշաճության հարց են։ Ուրեմն, եթե մեկը այսպիսի բաները խախտի, դրանք մեղք չի համարվում, բայց եթե մեկը Աստծո խոսքը խախտի, դա աստվածաբանորեն մեղք է համարվում։ Եթե մեկը այսպիսի բաների խախտումը որպես մեղք համարի կամ այդպիսին աստվածաբանությունից լուր չունի, անուս է եւ պետք է ուսուցանվի եւ կարելի է ուսուցանությամբ նա ճշտվի եւ կուղղվի։ Կամ այդպիսին իրականության մեջ հավատացյալ չի, հավատացյալանման կեղծավոր է, անվերածին է, տակավին մեղավոր է։ Մի ուրիշ նշան էլ, որից կարող ենք հասկանալ, թե ով է կեղծ հավատացյալը, այն էլ այս է,
որ այս կեղծ հավատացյալանմանները իրենք իրենց աչքի մեջ եղած գերանը չեն տեսնում, բայց ուրիշի աչքի մեջ մտած բարակ շյուղը նկատում են, նշմարում են անմիջապես։ Այսպիսիները շատ արագ են ուրիշ հավատացյալների տկարությունները, նրանց անկումները, նրանց կյանքում տեղի ունեցած հանցանքները արագ եւ շուտ մատնանշել։ Այսպիսիները շատ երկար եւ սուր ցուցամատներ ունեն այսպես։ Եվ իրենց շրջապատում գտնվող ուրիշ հավատացյալներին անխղճաբար իրենց երկար ու սուր ցուցամատներն են ցցում եւ նրանց անմիջապես շատ անհաճո, հաճախ տգեղ եւ խիստ վիրավորական եւ անպատշաճ կերպով հանդիմանում են։ Այսպիսի կեղծավորները շատ արագ եւ շուտ իրենց շուրջինների մանր-մունր տկարությունները բացահայտում են, մինչ իրենք իրենց կյանքում ունեցած ահավոր մեղքերի համար, ծածուկ մեղքերի համար որևէ հանդիմանություն չեն ուզում ստանալ, եւ եթե պատահի, որ մեկը նրանց սխալը նրանց աչքին բերի, նրանց ուշադրության հանձնի, կամ ճշմարտությունը խոսելով նրանց հանցանքն ու սխալը փաստի, այս կեղծավորները խոնարհվելու փոխարեն ավելի հպարտանում են, իրենց սխալն ու մեղքը խոստովանելու եւ դրանից ապաշխարելու եւ դարձի գալու փոխարեն սկսում են բարկանալ, սկսում են իրենց դիմաց կանգնող անհատին անպատվել եւ սկսում են լուտանքներով եւ հայոյանքներով լի խոսքերով իրենց հանդիմանողի նկարագիրը վիրավորել։ Մատթեոս 7:3-ից սկսյալ Տերը այսպիսի մարդկանց կեղծավոր անվանելով այսպես ասեց. Ինչու քո եղբոր աչքի միջի շյուղը տեսնում ես եւ քո աչքի միջի գերանը չես նշմարում։ Կամ ինչպես կասես քո եղբորը թե շյուղը աչքիցդ հանեմ եւ ահա քո աչքի մեջ գերան կա, կեղծավոր։ Սա Հիսուսի խոսքն է։ Կեղծավոր։ Ուրեմն կեղծավորները այս են անում։ Ուրիշի աչքի շուղն են ուզում հանեն, մինչ այդ իրենց աչքի մեջ ծառի բարձրությամբ գերան կա։ Առաջ քո աչքիցը գերանը հանիր, եւ հետո մտիկ կտաս քո եղբոր աչքից շուղը հանելու։ Այսպես ասեց մեր Տերը։ Գաղատացիս 2:11-ից սկսյալ կարդում ենք, թե Պետրոսը Անտիոքում գտնված ժամանակ թե հրյաների հետ եւ թե հեթանոսների հետ, այսինքն ոչ հրյա հավատացյալների հետ, ազատ ու համարձակ նստում, ուտում ու խմում էր։ Բայց երբ որ Երուսաղեմից մի քանի հրյա հավատացյալներ Անտիոք եկան, Պետրոսը այլևս նրանց ներկայության հեթանոսների հետ սեղան չէր նստում։ Եվ այն Երուսաղեմցի հրյա հավատացյալների աչքին ինքը իրեն որպես թե օրինապահ հրյա էր ձևացնում։ Իսկ 11-րդ համարի մեջ Պողոսը ասում է, թե ես նրան հակառակ կեցա, որ մեղադրելի էր։ Ինչու, որտև կեղծավորություն էր անում։ Եվ ավելացնում է, թե ոչ թե միայն Պետրոսը այսպիսի կեղծավորությամբ վարվեց, այլ 13-րդ համարում նշում է, թե նրա հետ ուրիշ հրյաներ էլ կեղծավորություն արին, մինչև որ Բարնաբասն էլ նրանց կեղծավորությունով ծռնվեց։ Նկատի առնելու ենք, թե կեղծավորության մեղքը չափազանց փոխանցիկ եւ ահավոր վարակիչ մեղք է։ Այդ վնասում է թե կեղծավորին եւ թե կեղծավորի մոտ ու շուրջ գտնվողներին, ու ոչ թե միայն վնասում է, այլ վարակում է նրանց։ Առակաց 11-19-ի մեջ կարդում ենք, թե կեղծավորը իր բերանովը կփչացնե իր հարևանին, բայց ուղարարները գիտությունով կազատվեն։ Որպես Աստծո խոսքի ուղիղ վարդապետությունից գիտուն մեկը
Երբ որ Պողոսը տեսնում է, որ Պետրոսը եւ իր ընկերները ու նմանապես Բարնաբասը Պետրոսի կեղծավորությունից վնասվել ու վարակվել էին ու նրանք ավետարանի ճշմարտության համեմատ ուղիղ չէին գնում, ասում է թե ամենքի առաջին Պետրոսին հանդիմանեցի եւ այս հանդիմանությունով նա ուսուցանում է բոլորիս եւ Պետրոսին եւ ամենից թե մարդ օրենքի գործերից չի արտարանում այլ միայն Հիսուս Քրիստոսի հավատքից Թեպետ այդ բաժնի մեջ Պետրոսի մասին այդ ուղղությամբ որևէ բան չենք կարդում, բայց ոչ էլ կարդում ենք, թե նա բարկացավ կամ հակառակվեց կամ հպարտացավ, երբեք։ Չենք կարդում, որ Պողոսին անպատվեց, երբևիցե։ Իրականության մեջ շատ հավանաբար Պետրոսը խոնարհությամբ ընդունեց իր սխալը ու իր կեղծավորությունից դարձի գալով ապաշխարեց, որովհետև նա տարիներ հետո Երբ արդեն ծերացել էր, երբ արդեն հասունացել էր, հավատքի մեջ հառաջացել էր, առաջին Պետրոս 2:1-ի մեջ այսպես է գրում այս նույն Պետրոսը ասելով. Արդ, այսինքն ուրեմն հիմա այժմ դեն գցելով ամեն չարությունը եւ ամեն խաբեությունը եւ կեղծավորությունները Նայեցեք կեղծավորությունը որպես խաբեություն եւ չարություն է անվանում։ Եվ ասում է դեն գցելով ամեն չարությունը, ամեն խաբեությունը եւ կեղծավորությունները եւ նախանձը եւ ամեն չարախոսությունները նորածին երեխաների պես այն բանավոր անխարտախ կաթին, այսինքն Աստծո խոսքին ցանկացեք, որ նրանով աճեք դեպի փրկությունը։ Սիրելիներ, մենք ցանկալու ենք Աստծո խոսքին հնազանդել, ոչ թե ավանդությունները պահել։ Աստծո խոսքն է, որ նորածին երեխայի պես հավատացյալին, իր մեղքից նոր դարձողին, իր կեղծավորությունից անմիջապես ապաշխարողին ուսուցանում է, խրատում է, դաստերակում է, սնուցանում է, առաջնորդում է, որպեսզի նա կատարյալ Քրիստոսի հասակին մոտենա։ Դա Աստծո խոսքն է անում, ոչ թե ավանդույթը։ Սա բերում է մեզ նկատի առնել մեր երրորդ ու վերջին կետին, եւ այնտեղ գտնվող հարցին թե Աստված ինչ է ասում կեղծավորության եւ կեղծավորների մասին։ 7-րդ համարից կարդում ենք, որ Տերը Աստծո խոսքի բաժնից կրկնելով իր ասացի ճշմարտությունը հաստատեց եւ այն կեղծավոր մարդկանց ահազանգելով նրանց ուշադրությունը ավանդության վրայից հանելով Աստծո խոսքին ուղղեց։ Տերը իր ահազանգը այս Երուսաղեմցի հավատացյալանման կեղծ հոգևորականներին այսպես ասեց. Կեղծավորներ։ Լավ մարգարեացավ ձեր մասին Եսային ասելով, թե այս ժողովուրդը իր բերանովն է մոտենում ինձ եւ իր շրթունքովն է ինձ պատվում, բայց նրանց սիրտը ինձանից ջոկված հեռացած է։ Զուր տեղն են պաշտում ինձ, վարդապետություններ սովորեցնելով, որ մարդկանց պատվերներն են։ Միգուցե կեղծավորներն ու կեղծ հավատացյալանմանները կարողանան մարդկանց խաբել, իրենք իրենց խաբել, ու իրենք իրենց մարդկանց առաջին ու միգուցե հենց իրենց անձնական աչքի առաջին որպես հոգևոր եւ հավատացյալ ձևացնել։ Բայց նրանց դերասանությունը եւ կեղծավորությունը Աստծո առաջին բաց նամակի պես է, բացահայտ է, ու Աստծուն չեն կարող խաբել։ Ու ոչ թե միայն դա բացահայտ է, այլ դա Աստծո առաջին անընդունելի է։ Տեսեք Աստված մարգարեի բերանով ասում է, թե այս կեղծավորները թեպետ բառերով, աղոթքներով, երգերով, պաշտամունքով, ընթերցումով, քարոզներով, փառաբանություններով, սերտողություններով, մի խոսքով, իրենց շրթունքներով, բառերով ինձ պաշտում են։ Բայց նրանց սիրտը, այսինքն նրանց ներքնաշխարը, նրանց հոգին ինձանից հեռացած է, ինձանից ջոկված է, անջատված է։ Հավատացյալնման կեղծավորները սիրելիներ Աստծո հետ հաղորդակից չեն, նրա հետ հարաբերություն չունեն։
Նրանց հոգին, նրանց ներքնաշխարը Աստծո հոգու հետ ներդաշնակ եւ հաշտ վիճակի մեջ չի։ Նրանց կատարած արարողությունը միայն շրթունքի արարք է, ծիսական արարողություն է, ոչ թե նրանց հոգու եւ ներքնաշխարից բխած մի հոգով եւ ճշմարտությամբ կատարած արարք։ Նաև Տերն ասում է, թե այս հավատացյալանման կեղծավորների պաշտամունքը ժամավաճառություն է, իզուր է, անօգուտ է, դատարկ է, պարապ է, որևէ պտուղ չունի։ Հոբ 8:13-ի մեջ կարդում ենք. կեղծավորի հույսը կկորչի, որովհետև նրա վստահությունը պիտի կտրվի։ Հոբ 36:13-ի մեջ կարդում ենք Աստծո խոսքը. սրտով կեղծավորները բարկություն կդիզեն։ Կեղծավորության զոհ գնալը այնքան գեշ եւ այնքան վատ զգացում է, այնքան վատ բան է, որ Եսայի 10:6-ի մեջ Աստված ասում է, թե Ասորեստանին պատժելու համար նրանց մի կեղծավոր ազգի դեմ եմ ուղարկելու։ Առաջին Տիմոթեոս 4:2-ի մեջ Աստծո խոսքն ասում է, թե կեղծավորությունը ստախոսների արարքն է։ Եվ այդ կեղծավորությունը մարդուս խղճմտանքը դաղում է կամ այրում է, խանձում է, որպեսզի այլևս մարդուս խղճի վրա գրված Աստծո օրենքը նրան իր կատարած Աստծո հանցանքների համար կամ զանցառության համար նրան չդատապարտի։ Իսկ ինչու է Աստված կեղծավորներին պատժում։ Ինչու է նա կեղծավորներին ուրիշ վերջնականաբար անտարծ մեղավորների հետ դժոխքի հավիտենական պատժով պատժում։ Որովհետև կեղծավորները մարդկանց հորինած պատվերները իբրև թե Աստծո խոսքի վարդապետություն են սովորեցնում եւ դա անարգում է Աստծուն, անպատվում է նրա խոսքը եւ դա է մարդուս համար մեղք եւ հանցանք եւ զանցառում, ոչ թե մարդկանց ավանդը չպահելը։ Այս կեղծավորության մեղքից հեռու մնալու համար Աստվածաշունչը մեզ ուսուցանում է, թե Հայր Աստված իրեն հոգով եւ ճշմարտությունով, այսինքն Աստծո խոսքի համեմատ պաշտողներին է հավանում։ Եփեսացիս 6:24-ի մեջ մեզ իսկական հավատացյալներից որպես Քրիստոսին անկեղծությամբ սիրողներ է անվանում առաքյալը եւ մեզ անկեղծությամբ Քրիստոսին սիրողներին Աստծո շնորհքն է մաղթում։ Առաջին Տիմոթեոս 1:5-ից կարդում ենք Աստծո խոսքը հավատացյալներից ուղված այս Աստծո պատվերը, ասելով. իսկ պատվիրանքի վախճանը սերն է սուրբ սրտից եւ բարի խղճմտանքով եւ անկեղծ հավատքից։ Ապա Հռոմեացիս 12:9-ի մեջ կարդում ենք. սերը առանց կեղծավորության լինի, չարին ատեցեք, բարիին հետևեցեք։ Հիմա հարց տամ քեզ. որքան անկեղծ է քո սերը առ Աստված։ Արդյոք պաշտում ես նրան միայն լոկ լեզվով ու շրթով, թե ոչ լեզվով ու շրթունքներովդ բարձրացրած փառաբանությունը խոսքերը ցուցաբերում են ճիշտ այն, ինչ որ կա սրտումդ եւ հոգումդ։ Որքան անկեղծ է սերդ Քրիստոսի նկատմամբ, սիրում ես Հիսուսին։ Որքան անկեղծ է սերդ Հիսուսով, Քրիստոսով, փրկյալ, իրական, ճշմարիտ հավատացյալների հանդեպ։ Վերջին համարով պիտի վերջացնեմ։ Առաջի Հովաննու 3:18 Որդյակներ, չսիրենք խոսքով ու լեզվով, այլ գործով ու ճշմարտությամբ։ Աղոթենք։ Երկնավոր Հայր, փառավորում ենք քեզ ոչ թե միայն լեզվով, շրթունքով, այլ բոլոր սրտով, անկեղծաբար, սիրելով քեզ, Հայր, Որդի եւ Սուրբ Հոգի։ Օգնիր մեզ, Տեր, որ կեղծավորության մեղքից հեռու մնանք, որ ավանդույթներին, մարդկանց ուսուցմունքներին Աստծո խոսքի պես չվարվենք,
այլ նրանց իրենց պատշաճ համարժեք արժեքը տանք, բայց Աստծո խոսքը լինի մեր միակ գերագույն հեղինակությունը մեր հավատքի ու կյանքի համար։ Փառք պատիվ քեզ հիմա եւ հավիտյան, իբարս Հորը, Որդուն եւ Սուրբ Հոգուն։ Ամեն։